Որակարգի 33-րդ հարցը, պան Խոջյան, համեցեք։ Մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, էկոնոմիկայի նախարարության շարունակական նպատակն է շուկաների դիվերսիֆիկացումը, մեկ շուկայից կախվածության նվազեցումը և հայկական ապրանքների դիրքավորումը համաշխարհային շուկայում։ Այս համատեքստում անհրաժեշտություն է առաջանում աջակցել տնտեսավարողներին դիվերսիֆիկացնելու շուկաները և ձևավորել մատակարարման նոր շղթաներ։ Սույն նախագիծը ջերմատնային արտադրության, թարմ պտուղ բանջարեղենի և ծաղիկների արտահանման աջակցության միջոցառում է, որի շրջանակում արտահանվող որոշ հիմնական ապրանքային խմբերի նկատմամբ սահմանվում է արտահանված ծավալի համար փոխհատուցում հետևյալ սահմանաչափով. ելակի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 770 դրամ, լոլիկի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 275 դրամ, պղպեղինը 400 դրամ և ծաղկի յուրաքանչյուր 1 հատի համար 37 դրամ։ Այս ծրագրից կարող են օգտվել Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ համարվող իրավաբանական անձիկ, անհատ ձեռնարկատերերը կամ ֆիզիկական անձիկ, որոնք Հայաստանի Հանրապետության տարածքից 2026 թվականի հունիսի 1-ից մինչև հուլիսի 1-ը իրականացրել են արտադրանքի արտահանում։ Ծրագրի շահառու դառնալու մեխանիզմն ավելի պատկերավոր լինելու համար ներկայացնեմ, որ նշված ապրանքների արտահանումն իրականացնելուց հետո փոխհատուցման ստացման նպատակով տնտեսավարող սուբյեկտը դիմում է էկոնոմիկայի նախարարություն ներկայացնելով ապրանքի տարանցման հայտարարագրերը կամ արտահանման ապրանքի հայտարարագրերի պատճենը, ինչպես նաև հաշվարկային փաստաթղթերը դա նույն հաշիվ ապրանքագրերն են։ Սույն որոշման նախագծի ընդունումը հնարավորություն կտա դիվերսիֆիկացնելու արտահանման շուկաները, որը կնպաստի կազմակերպությունների բնականոն գործունեության ապահովմանը։ Արտահանման դինամիկայի վերլուծությունը պարոն փոխվարչապետ ցույց է տալիս, որ այս ծրագրի շրջանակում հունիս ամսվա ընթացքում կարտահանվի ավելի քան 4250 տոննա բանջարեղեն և ելակ, ինչպես նաև շուրջ 10 միլիոն հատ ծաղիկ։ Նշեմ, որ այս աջակցության միջոցառման ժամկետը սահմանված է 1 ամիս, ըստ անհրաժեշտության այն վերանայվելու սկզբունքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խոջյան, խնդրեմ հարգելի գործընկերներ, կան հարցեր, համեցեք, պարոն Միրզյան։ Բարև ձեզ, նախ հարց, դուք մի քանի ապրանքատեսակ թվարկեցիք, դա սպառիչ ցանկնաթե չէ, թե օրինակներ էին, լավ, պատասխանք հետո։ Պարոն Միրզոյան, տարբեր քննարկումներ են տեղի ունենում և առաջին այս առաջարկով միջոցառման ծրագրով առաջարկվում է սահմանել միայն ջերմատնային արտադրանքների այն տեսակների համար, հիմնական ապրանքատեսակների համար, որոնք արտահանվում են, հաջորդիվ արդեն քննարկումներ են տեղի ունենում հիմնական արտահանվող մրգերի և այլ մշակաբույսերի տեսակների համար։ Լավ, շնորհակալություն։ Ես նաև ուղղակի ուզում եմ տեղեկացնել եւ ձեզ հարգելի գործընկերներ, այսինքն մի մասը տեղյակ եմ վստահաբար, եւ նաև մեր հանրությունը իմանա, որ մենք առանձին գործընկերների հետ այս պահին աշխատում ենք նաև իրենց կողմից ներմուծման դեպքում, որ մաքսային որոշակի արտոնությունների շուրջ համաձայնության գալու ուղղությամբ, սա իհարկե մեր արտադրողներին եւս կգա օգնելու եւ նաեւ նոր շուկաներ գտնելու եւ հետագայում արդեն ավելի, այսպես ասած, կանոնավոր հիմքերի վրա այդ շուկաներ մատակարարումներ ապահովելու համար։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Պարոն Խոջյան, առաջարկում եմ պայմանավորել հետևյալի շուրջ։ Հայաստանի Հանրապետությունում արտադրված գյուղատնտեսական ցանկացած ապրանք, որը ունի պատշաճ որակ, արտահանվելու է, անկախ որևէ արհեստական խոչընդոտներից, որևէ շուկայի, որևէ երկրի եւ այլն։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը բավարար ֆիսկալ պոտենցիալ ունի այդ խնդիրը լուծելու համար, անկախ նրանից, թե ինչ կանեն մեր գործընկերները, ինչով կաջակցեն կամ չեն աջակցի։ Ըստ այդմ, ես կարծում եմ մենք պիտի հայտարարենք, որ սա առաջին միջոցառումն է, շարքը միջոցառումների մենք կիրականացնենք ըստ անհրաժեշտության սեզոնայնության ընդհուպ մինչև գրավոր ընթացակարգով կարող ենք որոշում կայացնել այն պահին, երբ որ մշակումները ավարտեք դուք։ Սա առաջին միջոցառումն է, իր դիզայնը
ըստ էության արդեն մեծ հնարավորություն կտա այսուհետ ուղակի նշելով տեսակը արտադրանքի եւ սուբսիդավորման չափը մենք արագ առաջ կգնանք եւ ես որևէ խնդիր չեմ տեսնում եւ կարծում եմ այս նույն որոշումը պիտի տարածվի եւ մրգերի վրա եւ կոնյակի վրա եւ գինու վրա եւ հանքային ջրերի վրա ցանկացած շուկա որտեղ որ մեր արտադրողը կարողանում է արտահանել, թող արտահանի, որևէ խնդիր չկա։ Եվ այդ առումով ես կարծում եմ նաև պիտի հայտարարենք, որ սա առաջի միջոցառումն է եւ սրան հետևելու են այլ միջոցառումներ մոտ ժամանակներում, շատ մոտ ժամանակներում։ Համեցեք, պարոն Միրզոյան։ Պարոն փոխվարչապետ, քանի որ նաև այսպես երկարաժամկետ ռազմավարական լուծումների հարթություն տեղափոխեցիք խոսակցությունը, ես նաև կառաջարկեի մեր ոչ այս որոշմամբ սահմանվող աջակցություն, այլ որոշումներով մեր ունեցած աջակցության մեխանիզմները կենտրոնացնենք այն արտադրողների մրգերի, բանջարեղենի եւ առհասարակ այն արտադրողներին աջակցելու վրա, որոնք համապատասխանում են շատ որոշակի միջազգային ստանդարտների, օրինակ կարող են բերել Եվրոպական միությունը, այդտեղ մենք հիմա խոսակցություն ունենք, պատրաստական են նաեւ ընդունել մեր ահագին ապրանքների տեսակներ, բայց նաեւ այդտեղ արդեն ստանդարտի հարց առաջանալու, հետեւաբար եթե օրինակ ջերմատնային մշակաբույսերի մասին ենք խոսում, աջակցենք այն տնտեսություններին, որոնք ասենք ծաղիկը, որը կունենա այդ սերտիֆիկատին համապատասխան արտադրություն եւ այդպես կաճեցնի եւ հետո արդեն այս խնդիրներն էլ ինքնաբերաբար նաեւ դուրս կգան, սա մեկ եւ երկրորդը ես խոսեցի մաքսատուրքերի մասին, ուզում եմ ասել նաեւ դուք գիտեք, բայց նաեւ հանրությունը արժի որ իմանա, մենք նաեւ զբաղվում ենք առանձին լոգիստիկ, առանձին ուղղություններով լոգիստիկ հարցերով, այդտեղ եւս կաշխատեն քաղաքացիների եւ մեր տնտեսվարողների հոգսը թեթևացնել, ոչ անպայմանորեն ֆինանսական առումով, բայց այլ կերպ նույնպես։ Հակալություն, պարոն Միրզոյան, 100% համաձայն եմ ձեզ հետ, մաքսատուրքերի մասով է սա էլի անդրադարձ ունենալու ենք, նաև կխնդրեմ ձեր կարծիքն էլ, չնայած այստեղ ավելի շատ հարցը բիզնես հարց է, որ մենք մաքսատուրքերի հատուցում էլ կիրականացնենք, հիմա էլ իրականացնում ենք, ցանկը կընդլայնենք, բայց այստեղ պարոն Միրզոյան, մի բան ասեմ, շատ կարևոր թեմա բացեցիք, իհարկե մենք ամեն ինչ անում ենք ու կանենք, որպեսզի ստանդարտները բերենք ավելի բարձր մակարդակ։ Ըստ էության, եթե մենք ստանդարտների խնդիր չէինք ունենա, այսօրվա խնդիրը չէինք քննարկի։ Գիտեք, այսօր շուկա փակելը որակյալ ապրանքի համար հեշտ հարց չի որևէ երկրի եւ որևէ շուկայի համար, որովհետեւ ի վերջո բոլորս հասկանում ենք, որ ցանկացած խոչընդոտ առավել եւս արհեստական դա գների վրա է ազդում։ Ի վերջո այդ շարժի սահմանափակումների պրոբլեմը կրում է սպառողը։ Եվ այդ իմաստով ես համաձայն եմ ձեզ հետ, որ եթե մենք պատշաճ որակ ապահովենք, շատ դժվար կլինի պատշաճ որակի ապրանքի շրջանառությունը որևէ ձևով խոչընդոտել, առավել եւս արհեստական։ Եվ բնականաբար շատ ավելի մեծ սպառման հնարավորություններ ու շուկաներ կբացվեն եւ այս իմաստով ես կարծում եմ այո մենք պիտի նաեւ մտածենք այդ խթանների մասին չնայած ես որքան որ հիշում եմ մենք նման խթանիչ միջոցառումներ ունենք բայց փորձը ցույց է տալիս որ երևի բավարար չեն այդ խթանները պիտի ավելացնենք որովհետեւ ֆունդամենտալ լուծումը ես համաձայն եմ պարոն Միրզոյանի հետ այդտեղ է ֆունդամենտալ լուծումը սա մենք տալիս ենք լուծում որը ուղղակի ապահովում է մեր արտադրողի կոմֆորտը եթե ուշադրություն դարձրեցինք մենք նույնիսկ չենք անդրադառնում որակի սերտիֆիկատի հարցին որպեսզի process-ը արագ լինի եւ սահուն դյուրին լինի հիմա բերքա սեզոնա եւ այլ որպեսզի մարդիկ փաստաթղթային այդ բյուրոկրատիայի մեջ ստիպված չլինեն ժամանակ կորցնել կամ ծախսել, բայց այնուամենայնիվ այո վերջնական լուծումը որակի ստանդարտն է։ Ես չգիտեմ որակյալ ապրանք, որի շրջանառությունը որևէ ձևով որևէ շուկայում կամ որևէ երկրում խոչընդոտվում է։ Դա չի լինի։ Այսօրվա գների ճնշումների ֆոնին աշխարհում
նման բան ուղղակի տեղի չունենա։ Բայց ունենք այն ինչ որ ունենք եւ շարունակենք այս խթանման միջոցառումները, ինտենսիվ անենք, արագ անենք, տեմպով անենք, արդյունավետ անենք, པարզ լինեն միջոցառումները, վստահ եմ, որ այս խնդիրը այլևս արդիական չի լինի եւ մեր արտադրողների խնդիրները շատ արագ կլուծվեն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ուղղակի մեկ դիտարկում ջերմատնային տնտեսությունները, որի մասին մենք խոսում ենք, որոնք հագեցած են առաջադեմ ամենաբարձր հագեցածություն ունեցող տեխնոլոգիաներով, իրենց մոտ գերակշիռ մասում նաև ներդրված է Global Gap սերտիֆիկացման համակարգը, որ իրենք ունեն այդ սերտիֆիկացումը։ Ինչպես նաև էկոնոմիկայի նախարարությունը նաև առաջարկում է մի ծրագիր, որի շրջանակում նմանատիպ սերտիֆիկատների եւ միջազգային ստանդարտներին համապատասխանող սերտիֆիկատների ձեռքբերումը ծախսերի 50%-ը փոխհատուցում է։ Իհարկե մենք օրինակ այգետերի հետ երեք քննարկում էինք իրականացնում եւ այգետերը մի քանի լրացուցիչ դրույթներ նշեցին, որը մենք իհարկե հաշվի կառնենք, նաեւ այն ավելի լայն կիրառություն տալու նպատակով։ Շնորհակալություն։ Պարոն Խոջյան, մենք ներքին սպառման մասին էլ պիտի մտածենք։ Իհարկե կտրուկ քայլեր անելը կահուագների վրա նեգատիվ ազդեցություն ունենա, երևի կարիք չկա կտրուկ քայլերի, բայց այդ նույն որակի խնդիրը վերաբերելի է ոչ միայն արտահանմանը, այլ նաև ներքին սպառմանը։ Մեր համար թիվ 1 խնդիրը, որպեսզի մեր քաղաքացիներն էլ սպառեն առաջնակարգ որակի արտադրանք։ Եվ այդ իմաստով, երբ որ մենք սահուն ներսը ներդնենք համակարգը եւ պատշաճ վերահսկենք որակի ստանդարտի, ավտոմատ կերպով արտահանման խնդիրը կլուծվի։ Լավ։ Հիմա ես կարծում եմ, որ հաջորդ առաջնային հարցը դա մրգեր, խմիչք, հանքային ջրերն է, որը կրկնեմ, եթե պատրաստ ընկալումը արդեն հստակ է մեր համար, կարող են գրավոր ընթացակարգով շրջանառության մեջ դնել նաև այդ ապրանքատեսակների համար նմանատիպ մեխանիզմ։ 1 ամսով հունիս ամսվա համար սահմանենք միջոցառումը, ժամանակ կունենանք հուլիս-օգոստոսի մասին մտածել եւ որոշումները ճշգրտել ժամկետի իմաստով։ Խնդրեմ հարգելի գործընկերներ կան ներդիտարկումներ չկան, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ չկա, որոշումն ընդունվեց։